Հայում մեծանում էր ողջ Եգիպտոսը, ինչն էր նա անում, որ ոչ ոք չէր կարող նրան փոխարինել։ Եգիպտահայ հայտնի առաջնորդ Պողոս Բեյ Յուսուֆյանը Եգիպտոսի փոխնախագահ Մուհամեդ Ալիի առաջին թարգմանիչն ու խորհրդականն էր։ Նա նաև զբաղեցրել է Եգիպտոսի առևտրի և արտաքին գործերի նախարարի պաշտոնը։ 1790-ական թվականներին Յուսուֆյանը դարձավ մաքսավոր Ռոզետ քաղաքում։ Պողոս Բեյ Յուսուֆյանը շատ փորձառու դիվանագետ էր։ 1839 թվականին Սուբլայմ Պորտ նավահանգստի հետ բանակցությունների ժամանակ նա ասավ նրան, որ նահանգապետի պաշտոնը, որը զբաղեցնում էր Մուհամադ Ալին, ժառանգական դարձավ նրա համար։ Այսպիսով հիմք դրվեց եգիպտական պետականությանը։ Յուսուֆյանը 7 լեզու գիտեր։ Մուհամադ Ալին խոստովանել է, որ բացի Պողոս Բեյ Յուսուֆյանից ոչ ոք չէր կարող նրան փոխարինել։ Յուսուֆյանը մահացել է Ալեքսանդրիայում 1844 թվականին։ Մուհամադ Ալիի հրամանով Եգիպտոսում 40 օրյա սուգ է հայտարարվել։ Յուսուֆյանի կտակի համաձայն նրա ողջ ունեցվածքը փոխանցվել է Ալեքսանդրիայի հայ համայնքին ներառյալ երկհարկանի շենքը։ Այս շենքի կեսը դարձել է եկեղեցի, իսկ մյուս կեսը ծառայել է որպես կացարան հոգևորականների համար։ Այս սրա համար էլ թուրքերը մեզ ատում են, որովհետև հայերը շատ հզոր են ամբողջ աշխարհով մեկ։ Եվ այսպես, հարգելի հայրենակիցներ, անցնենք օրվա ամենակարևոր ու ամենատարբերվող տեղեկատվություններին։ Մնացեք մեզ հետ, որպեսի բաց չթողնեք ոչ մի հրատապու կարևոր լուր։ Պատերազմի ժամանակ Իսրայելը օգնեց Ադրբեջանին, Իրանը վտանգ է տեսնում, եկել է փոխհատուցման պահը։ Առաջին լրատվականի զրուցակիցն է ադրբեջանագետ Տաթևի Քայրապետյանը։ Արդեն մի քանի օր է Telegram-յան տարբեր ալիքներ հրապարակումներ են անում Իրան-Ադրբեջան հարաբերությունների որոշակի լարվածության մասին, կան հրապարակումներ անգամ ռազմական հնարավոր գործողությունների մասին։ Ձեր կարծիքով վտանգները ռեալ են, թե զուտ քարոշական բնույթ ունեն? Այդ դեպքում ինչ նպատակով են արվում? Պատասխան: ինտենսիվ պայքար է ընթանում, ավելի շատ տեղեկատվական քարոշչական դաշտում։ Պատճառն իմ դիտարկմամբ հետևյալն է. Իրանը կարևոր ու զսպիշ գործոն է դարձել տարածաշրջանում Ադրբեջանի հերթական ագրեսիայի ճանապարհին։ Դրա համար էլ Ադրբեջանում խիստ բացասական են վերաբերում Իրանի այդ դերակատարմանը։ Արդեն մի քանի օր է հենց մեդիադաշտը հրահանգավորված աշխատում է Իրանը ահաբեկչական պետություն ներկայացնելու ուղղությամբ։ Բազմաթիվ տեսանյութեր, Telegram-յան հրապարակումներ, հոդվածներ են լույս տեսնում այս ուղղությամբ։ Այնքան հեռու են գնացել, որ անգամ իշխող ուժի պատգամավորներն են պրովոկտիվ հայտարարություններով հանդես գալիս առային, որ եթե Իրանը իրեն ավելորդություններ թույլ տա, դա կործանարար կլինի իր համար։ Իրանական կողմը պաշտոնական մակարդակով բավականին զուսպ է, գուցե Telegram-յան դաշտում որոշակի հրապարակումներ կան, բայց կրկնեմ, պաշտոնական արձագանքները շատ հավասարակշռված են։ Եթե հիշում եք մարտի 12-ին, երբ ադրբեջանական կողմը հրապարակումներ արեց, թե իրանական ինքնաթիռներ են բարձրացել սահմանի երկայնքով, Իրանը շատ զուսպ արձագանքեց, որ դա սովորական թռիչք էր և իրենք չեն հասկանում Ադրբեջանի ողնդամունքը, և լավ կանեն իրենց հարցերը գան ու ուղիղ տան, և ոչ թե ինչ-որ հրապարակումներով հանդես գան։ Ամեն դեպքում ես կարծում եմ, որ գլխավոր խնդիրն այն է, որ Իրանը իսկապես այսօր իր գործողություններով ու հայտարարություններով զսպում է Ադրբեջանի հերթական ագրեսիան տարածաշրջանում, դրա համար էլ դա Բաքվին շատ նյարդայնացնում է։ Հարց. Ձեր կարծիքով այս փուլում Հայաստանը ինչպես կարող է դիրքավորվել Իրանի դեմ հնարավոր գործողությունների դեպքում? Երևանը կարող է անմասն մնալ? Որքան էլ խոսվում է և շարունակ հրապարակումներ են արվում Իրանի դեմ հնարավոր գործողությունների հետ կապված, փաստացի Իրանի կողմից հարաբերությունների կարգավորումը Սաուդյան Արաբիայի հետ որոշ ուղղություններով ինտենսիվ քայլերը որոշակիորեն նվազեցնում են այդ լարվածությունը, սակայն պետք է նշել, որ որոշ ուժեր փորձում են Ադրբեջանին օգտագործել Իրանի դեմ գործողությունների համար։ Ադրբեջանն էլ մտածում է, որ ինքը կկարողանա այդ ուժերի ռեսուրսը օգտագործել Հայաստանի դեմ իր նպատակներին հասնելու համար։ Օրինակ, ԱՄՆ-ում և Իսրայելում Ադրբեջանի դեսպանները հայտարարեցին, թե իրենք պլազդարմ չեն դառնա, բայց այսօր իրենք փաստացի ապահովել են Իսրայելի ռազմական ներկայությունը Իրանի սահմաններով, սա չի կարող Իրանի համար լուրջ խնդիր չլինել։ Այս իրավիճակում Հայաստանը պետք է շարունակի իր համագործակցությունը Իրանի հետ, ինչպես արել է և անում է։ Կան որոշ հարցեր, որոնք նույնիսկ հրապարակային քննարկման ենթակա չեն, դրանք կարող են քննարկվել փակ դռների հետևում ու լուծումներ գտնել։ Ակնհայտ է, սակայն, որ Ադրբեջանը ինքը իրենով դարձել է տարածաշրջանը ապակայունացնող գործոն, ու դրա արձանագրումը պետք է արվի։
իրեն քարոշական դաշտում, նաև պետական մակարդակով անընդհատ Հայաստանին մեղադրում են, ասում են, որ Հայաստանը Եվրոպային, նաև Մոսկվային է բերում տարածաշրջան, և դա կարող է բախման բերել, սակայն իրականությունը ամբողջությամբ հակառակն է, Հայաստան բերված 100 դիտորդները համեմատելի չեն այն ռազմական հետախուզական ներկայության հետ, որն Ադրբեջանն անում է Իսրայելի համար Իրանի դեմ։ Հարց. Պատերազմի անմիջապես հետո Իրանը շնորհավորեց Ադրբեջանի տարածքային ամբողջականության վերականգնման հետ կապված։ Ձեր կարծիքով, այժմ Իրանում մոտեցումը փոխվել է, թե Իրանում հասկանում են, որ հենց այդ նույն տարածքներից կարող են իրեն հարվածել, իսկ նախկինում, երբ դրանք հայկական վերահսկողության ներքո էին, նման բան հնարավոր չէր։ Պատասխան. Այո, Իրանը շնորհավորել է, բայց հիշեցնեմ մի դրվակ, երբ Էրդողանն ու Ալիևը 2020 թվականի դեկտեմբերին Բաքվում ռազմական շքերթ էին անում, հիշում եք Էրդողանը ինչ պրովոկատիվ քառատող արտասանեց մեջ բերելով ադրբեջանցի բանաստեղծ Ահմեդ Ջավադին, «Արաքսը մեզանից բաժանեցին, երկաթներով ու քարերով լսրին, ես քեզնից չէի բաժանվի, մեզ տիպողաբար են բաժանել»։ Սրանով ակնհայտ տարածքային հավակնություններ ներկայացվում Իրանի իսլամական հանրապետության նկատմամբ, դրան հաջորդեց Իրանի արտգործ նախարարության արձագանքը։ Իրանի նախկին արտաքին գործերի նախարար Զարիֆ մասնավորապես նշեց. Էրդողանը ինչ են տեղեկացրել, որ այն, ինչը ինքը աղավաղված մեջբերել է Բաքվում, վերաբերում է Արցախից Արաքսից հյուսիս գտնվող Իրանի հողերի իրանական հայրենիքից բռնի կերպով տարանջատելուն։ Նա չգիտե, որ դրանով խարխլում է Ադրբեջանի Հանրապետության ինքնիշխանությունը, ոչ ոք չի կարող խոսել մեր սիրելի Ադրբեջանի մասին։ Սրանով իրենք փաստացի արձանագրեցին, որ հաջորդ գործողությունները ուղղելու են Իրանի դեմ։ Ես չեմ կարծում, որ իրանական պետությունը այդ ռիսկերը չի գնահատել։ Իրանը միշտ էլ շնորհավորել է Ադրբեջանին, նաև այլ հայտարարություններ արել Ադրբեջանի տարածքային ամբողջականության հետ կապված, բայց չգիտես ինչու քարոշչական դաշտում Ադրբեջանը Իրանը միշտ ներկայացրել է որպես հայերի պաշտպան Արցախում։ Նույնիսկ թեզեր են շրջանառում, որ Իրանը լրտեսներ է ուղարկում Արցախ, դա պատահական չէ, դա պայմանավորված է պատերազմից անմիջապես հետո մեր տարածաշրջանում Իսրայելի ներկայությամբ, որովհետև մինչ այդ նման հայտարարություններ չկային։ Չէ, որ Իսրայելը պատերազմի ժամանակ հսկայական օգնություն ցուցաբերեց Ադրբեջանին, գալիս է փոխհատուցման պահը։ Նյութի աղբյուր առաջին ԵՀ ժամանակն է կարևորը զատել անկարևորից, Արթուր Վանեցյան, հայրենիք կուսակցության ղեկավար, ԱԱՑ-ի նախկին տնօրեն Արթուր Վանեցյանը գրել է. Ադրբեջանը, օգտվելով Հայաստանի իշխանությունների արկածախնդիր անգործությունից, հերթական սադրանքի միջոցով Արցախահայությանը դրել է տոտալ շրջափակման մեջ։ Ի վերջո, պետք է գիտակցել, Սակուրան հիմնականում էսթետիկ խնդիրները լուծելու։ Ֆուտբոլը անկախ մրցակցից սպորտային հետաքրքրության ու էմոցիաների տիրույթում է։ Միջդեռ Ադրբեջանի գաղտը գողի առաջ խաղացումը, որը գործնականում ամենօրյա բնույթ է կրում, սպառնում է մեր գոյությանը։ Ժամանակն է կարևորը զատել անկարևորից, սթափվել է պետք։ Յութի աղբյուր Մամուլեյեմ։ Շնորհակալ ենք տեսանյութը մինչև վերջ դիտելու համար, մնացեք մեզ հետ և եղեք տեղեկացված։